Հետաքրքիր ու հատկանշականային հանգամանքը, որ մինչ այդ նաև օրենքով սահմանված կարգով, հա, բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով, ինչպես նաև համատիրության մասին օրենքով, մշտապես այդ հարցերը կարգավորվել, այսինքն իրավական առումով, որ ասեմ, Վճռաբեկ դատարանը ինչ-որ նորություն կամ նոր բան ասես, դա մի քիչ ճիշտ եւ կոռեկտ չի լինի, ընդհակառակը իրավական առումով ուղղակի անդրադարձավ մի քանի օրենսդրական, հա, նորմերի, որոնք ըստ էության պետք է դատարանների կողմից այդպես մեկնաբանվեն եւ ըստ էության անդրադառնալուց այդ նորմերի կիրառման հետ կապված անդրադառնալուց միատեսակ մոտեցում ցուցաբերեն դատարանները։ Այս առումով շատ հատկանշական է հանգամանքը, որ կարծես թե ինչ-որ թյուր կարծիք է ստեղծվել, հա, համատիրություն ու քաղաքացի բնակիչ, հա, շփման եզրերը ենթադրելով, որ համատիրությունները ինչ-որ այլևս չեն կարող ինչ-որ որոշակի գործողություններ անել։ Ցավոք սա պետք է արձանագրեմ, որ սա նաև իմ համար գոնե սուբյեկտիվ իմ կարծիքը արտահայտեմ, սա նաև մեր ցածր իրավագիտակցության մակարդակն է, հա, բնակչության ոլորտում եւ իրավազեկվածության ցածր ավելի թույլ իրավազեկ լինելու հանգամանքն է, ուղղակի ստեղ պետք է ցանկացած բազմաբնական շենքի սեփականատեր գիտակցի մի բան, որ ըստ էության համատիրության մասին օրենքով համատիրությունները հանդիսանում են, հա, ֆիզիկական իրավաբանական անձանց անդամության վրա հիմնված ոչ առևտրային կոոպերատիվ, այսինքն ինչա դա նշանակում, համատիրությունը ինքնին ոչ առևտրային կազմակերպություն է, ինքը շահույթ չի հետապնդում ու երբևիցե ցանկացած քաղաքացի կամ բնակիչ, ով որ առաջվում է քիչ թե շատ համատիրության հետ, երբևիցե հարց չի առաջանում իր մոտ, թե ինչ միջոցներով պետք է կազմակերպվի պարտադիր նորմերի իրականացման աշխատանքները, որոնք հստակ սահմանվում են կառավարության եւ բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքի հիման վրա։ Այսինքն կառավարությունը սահմանել է պարտադիր այն նվազագույն աշխատանքները, որոնք պետք է շենքերի համար իրականացվի, որպեսզի պահպանվի եւ սանիտարահիգենիկ վիճակը եւ ինչու՞ չէ շենքի հետագա, ասենք, շահագործման հետ կապված խնդիրներից խուսափելը։ Ամեն դեպքում մենք ունենք խնդիր, որ բնակչության մոտ երկու ձևի, հա, մոտեցումը, կամ ես գումարը տալիս եմ ել գործունեմ, այսինքն անտարբերություն, անտարբերության դրսևորման մի ձև, եւ երկրորդ անտարբերության դրսևորման մի ձև, ես գումարը չեմ տալիս, դուք ինձի մի կպեք, ես էլ ձեզ ոչ մի բան չեմ ասում, այսինքն սենց չի լինում, էլի բաց է մնում այդ դաշտը։ Հետեւաբար սա շատ կարեւոր է, որպեսզի մեր քաղաքացիները մոտեցում ցուցաբերեմ, ոչ թե զուտ են բանով ինձ մի կպիր կամ մի վնասիր, ես էլ չվնասեմ, հա, այս հանգամանքը մոռանալով, ուղղակի ուզենան իրանց տունը, իրանց քաղաքը, իրանց բակը, իրանց շենքը, որը ըստ էության նաև իրանց բնականից զատ նաև օրենքով ամրագրված ունեն նաև բաժնային այլ սեփականություն, շքամուտքն է, աստիճանավանդակն է նա եւ այլն, հա, չգիտեմ, այնտեղ նկուղն է, ընդհանուր, ինչը որ օգտագործվում ընդհանուր, դա բոլորինն է, բոլորի սեփականությունն է, որի համար միտված պետք է քաղաքացին ջանքեր չխնայի, որպեսզի գործադրի այդ ջանքերը, որպեսզի պահպանի դրանք։ Հիմա մեր մոտ ինչ է տեղի ունենում, հա, համատիրություններին անընդհատ մեղադրելը շատ ամենահեշտ, ամենաձյուրին հարցնա, չեն աշխատում, նորմալ չեն աշխատում եւ այլն, կամ ֆինանսական միջոցները ինչը որ տալիս են, չկա եւ այլն։ Նախ առաջինը, այն բնակիչները, ովքեր բարեխիղճ վճարում են, հա, բերեք դրանից սկսենք։ Իրենք բարեխիղճ վճարում են ու աշխատանքը չեն տեսնում, քանի որ կան իրենց հենց նույն հարևանությամբ, հա, բնակվող այլ բնակիչներ, բազմաբնական շենքի սեփականատեր, որոնք տարիներ շարունակ խուսափում են այդ վճարումը կատարել։ Սա ոչ թե համատիրության միայն խնդիրն է, հա, ես ուզում եմ, որ հենց այդ քաղաքացիները հասկանան, նաև իրենց խնդիրն է, այսինքն ինքը վճարում, հա, հարևանը չի վճարում, ըստ էության արդյունք չեն տեսնում։ Այսինքն համատիրությունը այս դեպքում որպես արդեն բազմաբնական շենքի մնացած բաժնային սեփականատերի պաշտպան պետք է միջոց ձեռնարկի, հա, ինչ որ մի մեխանիզմ, մի լծակով կարողանա այդ գումարները բռնագանձել։ Այս առումով արդեն այլ եղանակ չունենալով դատական պաշտպանությունն է, հա, ուղղակի Վճռաբեկ դատարանը հստակ քաղաքական կանոններ սահմանեց, որ
Համատիրությունը կարող է գումարը ստանալ մի շարք գործառույթներ իրականացնելուց հետո, մասնավորապես նախաշիվ կազմելու եւ այլն եւ այլն, այնտեղ գումարի չափ, աշխատանքների կատարումը ծավալ ու դրանից հետո բխող վարձառույթներ, գործառույթներ, հա։ Հիմա նայեք ինչ է տեղ ունենում։ Մենք որպես քաղաքացիներ, բազմաբնակային շենքի սեփականատերեր, հա, մի բա մտածեք, համատիրությունը ոչ առևտրային կազմակերպություն է։ Հետևաբար, որտեղից պետք է այդ միջոցները ձևավորվի, եթե ոչ այն քաղաքացիների վճարումներից, որը որ պարտավոր են, հա, օրենքով սահմանված կարգով կատարելու։ Ամեն դեպքում համատիրության ստեղ ուզում եմ տարբերակ ենք անդամ լինելու չլինելու հարցը որևէ կերպով չի խոչընդոտում համատիրության գործունեությանը, քանի որ համատիրությունը ստեղծվում է 51 ավել ձայների հիման վրա եւ այլն եւ այլն։ Հիմա երբ որ համատիրության մասին խոսքը գնում, ասում ենք միջոցները, հա, պետքա գործ անի, որ մենք գումար տանք։ Լավ, ստեղ դրամաբանական հարց առաջանում։ Համատիրությունը ինչ անի, գնա բանկից վարկ վերցնի տոկոսով, ինչ որտեղից այդ միջոցը պետքա ձևավորվի, որևէ մեկը միչև այդ հարցը դրումը թող գործ անի, նոր գումարը տան, պետքա այդ հենց այդ տրամաբանական հարցը, հա, ներկայացվի, որ կոնկրետ ինչ գործողություն է այսօր արվելու համատիրության կողմից այդ ֆինանսները ձևավորելու համար։ Այս առումով շատ կարևոր է, որ քաղաքացին իր արդեն բարձր հասարակական գիտակցության, իրավագիտակցության բարձր դրսևորումը ցուցաբերի ու համատարած փորձի ոչ թե այն կեցվածքը ընդունի, որ աշխատանք կատարվի նոր վճարի, այլ իրականում ձևավորի հենց ինքը դառնա այդ համատիրության մտահոգ անդամը, նախ սկսի այդ գործողությունը կատարելը։ Այսինքն ոչ միայն մտածի, որ ինքը մենակ գումար տալու պարտականություն ունի, այլ նաև մտածի, որ ինքը վերահսկողն է, ինքը նաև այն մասնիկն է, որ ինքը կարող է նախաձեռնող լինել։ Այսինքն քաղաքացիական բարձր հասարակություն ձևավորելու այն գործոնը, հա, կորիզը, պետք է մարդը հենց ինքը գիտակցի ու շարունակի։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք համատիրության ու բազմաբնական շենքի սեփականատերի հարաբերությունների մասին, բացառապես ես օրինակ դա կարող եք դիտարկել սուբյեկտիվ կարծիք, հա, բայց կարծում եմ նաև օբյեկտիվորեն դա էլ հենց այդպես է, բացառապես չի կարելի ասել այն հանգամանքը, որ համատիրությունը պետք է աշխատանքները կատարի նոր։ Այս առումով վճռապեք նախադեպային որոշման ընտրույթներից մի քանիսի հետ ես օրինակ որպես առանձին, ես իհարկե Քավլիցի իրավունք չունեմ վճռաբեկի կամ մեր բարձրակույն, հա, դատական ացիանի արտահայտած դիրքորոշման ինչ-որ մեկնաբանություն տալ, կոմենտ տալ, բայց որպես մասնագետ, հա, ես գտնում եմ, որ այստեղ օրենսդրական որոշակի բացեր կան, որոնք պետք է շտկել, ուղղակի օրենսդրական բացեր կան, ինչու, որովհետև ստեղ խոսքը գնում է, որ պետք է համատիրությունը կազմի նախաշիվ, ներկայացնի ընդհանուր ժողովի հաստատմանը, հա, ընդհանուր ժողովը պետք է հաստատի այդ նախաշիվը, հետագայում սկսեն գումար վճարել ու համատիրությունը սկսի աշխատել, այսինքն գործերը կատարի ու ընթացիկ այդ համատիրության վճարները տան։ Հիմա տեսեք ինչ է դուրս գալիս, բացը որտեղ է, հա, եկեք մի հատ տեսականորեն մի հանգամանք հաշվի առնենք։ Համատիրությունը բազմաբնական շենքի կամ համատիրության բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով, հա, շենքի կառավարման, բաժնային սեփականության կառավարման 3 մարմին կարող է ձևավորվել։ Մեկը համատիրությունն է, կառավարիչը լիազոր ներկայացուցիչ, հա, հավատարման գրային կառավարիչ կամ լիազոր ներկայացուցիչ։ Ամեն դեպքում Հայաստանում Երևան քաղաքում, մայրաքաղաքում ընդունված է համատիրության սխեման, հա, բոլոր տեղերում գործում են համատիրությունները։ Հիմա մի պահ պատկերացնենք, որ համատիրությունը մի շենքով է լինում, հա, մի շենքով համատիրությունը երբ որ լինում է ինքը որպես այդպիսին, ուրեմն վարչական իր կառավարչական ծախսերի համար, հա, որոշակի գումար է անհրաժեշտ լինելու։ Օրինակ ասենք, ենթադրենք, լավ, մի պահ համատիրության նախագահ հասարակական հիմունքներով փորձում է նաև կառավարիչի դեր, այսինքն անվճար, անհատուց փորձում է նաև կառավարիչի դերը ստանձնել ու դրա համար գումար պետք չի, բայց սանիտարահիգենիկ վիճակը պահպանելու համար մի աշխատող պետք է, չէ՞, նվազագույն աշխատավարձը ենթադրենք 55,000 դրամ։
Համատիրությունը որպես կազմակերպություն նաև պետք է հաշվետվություններ տա եւ այլն հարկային ամեն դեպքում, հա, այդ ոչ առևտրային չլինելով չլինելով հանդերձ ունի որոշակի գործառույթներ իրավական մասով նաև ապահովելու, նույնիսկ չեմ ասում իրավաբանի եւ այլնի կարիք, դրանք էլ մի կողմ թողե։ Այս առումով նաև մի հատ հաշվապահություն անող, հա, երկու հոգի, ասենք, աշխատող են, ու այդ երկուսի մեր օրենքներով սահմանված կարգով նվազագույն աշխատավարձը 55,000 է։ Պատկերացնեք, մի շենքից հավաքագրվող ամսական միջին գումարը մոտավոր, եթե չեմ սխալվում, հա, նո մոտավոր կարամ ասեմ, նրանց ինչ, նո 9 հարգանի մի մուտքանի շենքի մասին խոսենք, մի 40 բնականով, մոտավոր լինելու է հատկացումը մի 70-80,000 դրամի կարգի։ Այն սակագներով, ինչ որ այսօր Երևան քաղաքում հավաքագրում են, այդ հաշվարկները կատարել են միջին ասված։ Հիմա պատկերացնում եք ամսական վարչը կառավարչական ծախսերի վրա 110,000 դրամ գումար են դնել։ Այսինքն շենքի վրա էլ ինչ պետք է անան, հա։ Այս մեխանիզմը ոնց որ օրենքը ասում է, չի արգելում, չէ, մի շենքով կլինի, թե 10 շենքով կլինի, թե 20 շենքով կլինի, համատիրություն ստեղծել, բայց տեսեք, մի շենքով ստեղծելը արդեն արդյունավետ չի։ Այն պարագայում, որ լինում է արդեն 20 շենքով, հա, հիմա նայեք օրենքի բացը որն է, ասում է, յուրաքանչյուր շենք իրա ոնց որ նախահաշիվը պետք անունը, կապ չունի, որ ինքը մի համատիրություն է։ Այս առումով, եթե ինքը մի կառույց է, ստեղ շատ կարևոր հանգամանքը հաշվի առնել, որ ըստ էության նաև հավաքագրվող այդ գումարները կարան օգտագործվել որպես մի բջիջ, մի կառույց, հա, նույն ստեղ մի քիչ կոպիտ օրինակ կարող է բերեմ, հա, այս մի շենքին այս է հարկավոր, այս տարի է սանան, այն մի շենքին, այսինքն մի ամուր ուժերով, այդ փոքր միջոցներով ավելի արդյունավետ աշխատեն։ Հիմա ու կառավարչական ծախսերն էլ է, հա, կրճատվում, որովհետև ըստ էության այդ 20 շենքին կամ մի շենքին, եթե մի հաշվապահ է, նույնն է, մի հաշվապահ է մնում, այսինքն պետք չի, որ 20 հաշվապահ տեղ աշխատի, հա, այդ ծավալից ելնելով ուղղակի նույնն է ինքը լինելու, այսինքն այստեղ ռացիոնալ ծախսերը արդեն դիտարկում, կառավարչական ծախսերը նվազում է, գումարը ավելի մեծանում է, բյուջեն ավելի մեծանում է, փորձում են այդ առումով ավելի լավ ու ռեալ կազմակերպել։ Ինչը մինչև այսօր համատիրությունները, գոնը, նու համատարած չասեմ, հա, բարեխիղճ աշխատող համատիրությունները փորձում են իրականացնել։ Կան նաև համատիրության այն, իմ ասած, այդ մի շենք, երկու շենքով գործող այդ համատիրությունները, որոնք ըստ էության չեն կարողանում ես հարցերը լուծեն ու կարգավորեն, հա։ Այս առումով շատ կարևոր է նաև քաղաքացիների իրավագիտակցությունը, որպեսզի ոչ թե ձեռքերը լվանան, ասեն մենք գործ ունենք կամ փող չենք վճարում, հա, ու բանը հասնի դատական պաշտպանությանը, այլ ուղղակի պետք է համագործակցել, հասկանալը, որ համատիրությունը հենց իրենք են, այսինքն համատիրությունը ինչ-որ կտրված մարմին չի, համատիրությունը ինչ-որ պետական, այսինքն ինչ կառույց չի, էլի, դա հենց այդ մարդկանց կազմակերպությունն է։ Ինչ է ենթադրում, այսինքն այս նախադեպի ուժով համատիրությունները պետք է ձեր ասած ամեն մի շենքի համար կոնկրետ նախահաշիվ կազմեն, եթե մեծ խոշոր համատիրություններ են ու առանձին տեսնենք քաղաքացուն, քաղաքացին ժողովում համաձայնություն տան նոր այդ աշխատանքներից սկսեն։ Ես ձեզ ասեմ, հիմնականում այդպես էլ, նու գոնը այն համատիրությունը, որի շահերը ես ներկայացրել եմ նաև այդ գործով, հա, այդ համատիրությունը հենց այդտենց էլ աշխատել է ի սկզբանե, այսինքն միշտ նախահաշիվը կազմել է, ներկայացչական իրավունքով վարչություն կա, հա, ներկայացչական իրավունքով բոլոր շենքերի լիազոն ներկայացուցիչները մասնակցելով այդ ժողովներին հաստատել են, որտեղ ըստ էության չի կարա, ասենք 100 շենքի բնակիչ միտեղ հավաքվի ու ժողովա, ֆիզիկապես դա հնարավոր չի, էլի, դա աբսուրդի ենք հասնում արդեն, բայց ունեն ներկայացուցիչներ, որոնք կարգավորում են։ Հիմա այս նախադեպային որոշումից ելնելով, հա, ստեղ ուղղակի սակագների հետ կապված հաշվարկի մեխանիզմը, հա, մի քիչ որոշակի առումով արդեն փոխվում է։ Ըստ էության, ասում եմ, դու պետք է անընդհատ այդ սակագնի հետ կապված փոփոխություններ ունենաս, բայց նաև հաշվի առնելով սոցիալ տնտեսական վիճակը, հա, ստեղ կարող է աստղաբաշխական ինչ-որ թվեր լինի, որոնք բնակիչները մեկը համաձայնվի, մեկը չհամաձայնվի, այսինքն մի հատ ցած ռեզոնանս առաջանա, որը որ արդեն մի քիչ դժվար կլինի, հա, կարգավորելը։ Ինքը վճարապետ նախադեպային որոշումը եկավ օգնելու, հա, եւ համատիրությանը, եւ բազմաբնական շենքի սեփականատերերին, որպիսի իրանք հասցնեն իրանց մակարդակին, այսինքն զուտ են առումով, որ կարողանան
կազմակերպեն իրենց աշխատանքները, այսինքն մի կողմից համատիրություն, դու փորձի քո ամբողջ այդ գործողությունները կատարել օրենքի SSS շրջանակներում կարգավորված, եւ մյուս կողմից, հա, դու փորձի նաեւ բնակչին ասում, հա, փորձի հասկանալ, որ դու պարտավորություն ունես այս գումարները վճարելու, հակառակ դեպքում եթե չես վճարում, հա, SSS հանգամանքներից հետո երկու անգամ ուշացնելու դեպքում, հա, դրանք բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով է կարգավորվում, երկու անգամ ուշացնելու դեպքում համատիրությունը ոչ միայն իրավունք է ստանալու, որ մտնի մենակ այդ գումարը պահանջի, այլ նաև հասցված վնասները պահանջի։ Այսինքն համատիրությունները հիմա բոլոր գոնե առնվազն այս նախադեպային որոշումով հիմա շիտակ ձևով խորացած արդեն փորձում են օրենքի տառով, օրենքի ոգով այդ սակագների հարցերը կարգավորել, որից հետո լինելու է արդեն հետևանքը դրա լինելու է, որ այն քաղաքացիները, ովքեր անբարեխիղճ են, հա, փորձում են ինչ-որ ձևով խուսանավել, գումարները չեն վճարում եւ այլն եւ այլն, մի օր կանգնելու են փաստի առաջ, ու ոչ միայն վճարել են այդ գումարները, այլև իրականում հասցված վնասները, այն վնասները, որոնք մյուս բարեխիղճ քաղաքացիները վճարել են ու չի եղել այդ գործերը, աշխատանքները չի իրականացվել բյուջեի պակասի պատճառով կամ ֆինանսական պակասի պատճառով։ Այսինքն այս առումով ինքը շատ կարևոր է։